Ինտերնետի թեստավորման ու վերլուծության համաշխարհային առաջատար ու կլանկերությունը Յուքոմին շնորհել է Հայաստանում ամենաարագ ֆիքսված ցանց 2022 և Հայաստանում ամենաարագ շարժական ցանց 2022 մրցանակները։ Ուկլան վերլուծել է ավելի քան 750,000 օգտատերերի իրականացրած թեստավորման արդյունքները, որոնք թե ֆիքսված, թե շարժական ինտերնետից օգտվողները կատարել են Հայաստանի տարածքով 1 սփիդիստի գործարկմամբ։ Ռեգիոնալ տարածաշրջանային ԱՊՀ երկրների մակարդակով սա աննախադեպ նոմինացիա, երբ որ ընկերությունը այս երկու նոմինացիաները իրար հետ ստանում է։ Ուկլայի Սփիդիստ Ուորդս մրցանակը շնորհվում է բացառապես այն ցանցային օպերատորներին, որոնք շուկայում ապահովել են ինտերնետի բացառիկ կատարողականություն ու ծածկույթ, նշեց Ուկլայի վաճառքի տնօրեն Թոմ Օպաչիկը։ Այս ճանաչումը 2022 թվականի առաջին ու երկրորդ եռամսյակների ընթացքում նրանց բացառիկ կատարողականի վկայությունն է, որը հիմնված է հաճախորդների կողմից Սփիդ Թեստի միջոցով իրականացված թեստավորման արդյունքների մարակրգիտ վերլուծության վրա։ Ընկերության գլխավոր տնօրենը նշեց, որ վերջին 2 տարում Յուքոմը եռապատկել է ֆիքսված լայնաշերտ ինտերնետի արագությունը 30,000 արկաբաժանորդի համար։ Այս տարվա երկրորդ եռամսյակի դրությամբ Յուքոմը հասել է ֆիքսված լայնաշերտ կապի մասով բոլոր ժամանակների ամենաբարձր եկամտին և շուկայում ֆիքսված բաժանորդների ամենամեծ մասնաբաժնին։ Միաժամանակ Ստարա Խաչատրյանի հաջողվել է ապահովել ֆիքսված շուկայի մասնաբաժնի ամենաարագ աճը 3 ամենամեծ մրցակիցների համեմատ։ Սակագնային փաթեթը, որ կոչվեց Unity, դա մեր առաջին կոնվերգենտ ծառայությունն է։ 2022 թվականի ընթացքում այդ ծառայությունը ներկայացնելուց հետո ունենք ֆիքսված լայնաշերտ կապի մասով ռեկորդային ցուցանիշ։ Խաչատրյանի խոսքով 2021-ին շարժական կապի ծառայության Level Up առաջարկի մեկնարկիցի վեր Յուքոմին միացել են ռեկորդային թվով բաժանորդներ։ 2022-ի հունվարից նոյեմբերի 1-ը այլ օպերատորներից Յուքոմ են տեղափոխվել ռեկորդային թվով շարժական կապի բաժանորդներ։ 2019-ի համեմատ այդ թիվը աճել է 27 անգամ։ Ընկերության գլխավոր տնօրենը ընդգծեց, որ մարզերում շարժական կապի ու ինտերնետ ծառայությունների որակական բարելավումը անընդհատ գործընթաց է։ 2022 թվականին էլ մեծ քանակությամբ թե բազային կայանների կառուցում, թե վերազինումը տեղի ունեցել, առանց որի հնարավոր չէր հասնել այս ցուցանիշները։ Մինչև 2024 թվականը ընկերությունը նպատակ ունի Հայաստանի ամբողջ տարածքով մեծացնելու ցանցի ծավալը և արագությունները։